Մենք այժմ գտնվում ենք Էրեբունի Բերդ ամրոցում, որի գաղտնիքները պահվում են Էրեբունի թանգարանի պահոցներում։ Այստեղ դուք կբացահայտեք համահայկական առաջին պետականության հարուստ ժառանգությունը։ Արարատյան թագավորությունը թողել է մեզ իսկապես շքեղ և հարուստ պատմություն։ Շատերի համար Հայաստանի հետ ծանոթությունը սկսվում է հենց այստեղից։ Արարատի վեհաշուկ հայացքի տակ է փռված Հայաստանի ամենամեծ օդանավակայանը՝ Ձվարտնոցը։ Այն իր անունը ստացել է ի պատիվ 7-րդ դարում կառուցված Ձվարտնոց տաճարի։ Ձվարտնոց օդանավակայանի հին շենքը Երևանի խորհրդանիշ կառույցներից մեկն է։ Բարի գալուստ Երևան։ Հաղթանակ զբոսայգում է գտնվում Մայր Հայաստան հուշահամալիրը, իր հոյակերտ արձանով։ Ճարտարապետական իսկական գլուխ գործոց է նաև արձանի պատվանդանը, որ նիշեցնում է հայկական եկեղեցի։ Մայր Հայաստանը իր հերոսական ու հպարտ հայացքով հսկում է իր զավակներին և հիշեցնում, որ հայրենիքի պաշտպանությունը բոլորիս սուրբ գործն է։ Այս կգտնվում դիզայնակապետ հուշահամալիրեն ներս։ Այս հուշահամալիրը կառուցված է 1967-ին։ Ի հիշատակ 1915-ի հայոց ցեղասպանության զոհերուն համար։ Ան ուխտագնացության, խոնարհության և անմար հիշողության վայրն է համայն հայության համար։ Ամեն տարի ապրիլ 24-ին 100 հազարավոր մարդիկ գայցել են այս հուշահամալիրը և այստեղ կդեղատրեն ձայքներ անվերջական գրագի մոտ։ Դիզայնակապետի հուշահամալիրը կազմված է 3 կոթողներից։ Ցախինը գտնվի 100 մետր երկարությամբ հուշապատը, իսկ մեջտեղը գտնվի տաճարը իր 12 հսկայական բազալտե սյուներով, որոնք խոնարհած են թևի կետրոն, և արդեն կետրոնի մեջ կգտնվի հավերժական գրագը։ Իր մոտ կգտնվի 40 մետր բարձրությամբ հուշասույնը, որ կոչվի Վերածնվող Հայաստան։ Այս հուշասույնը կխորհրդանշի հայ ժողովրդի վերածնունդի գաղափարը։ 1955-ին համալիրի մեջ կառուցվեցավ ստորքետնիա թանգարան, որտեղ կարող եք գտնել լայնածավալ տեղեկություն 1915-ի եղերնի մասին։ Հայոց էպոսի Սասնա Ծռերի քաջակորոր կերպարներից մեկին Սասոսի Դավիթին է մարմնավորում այս հոյակերտ արձանը։ Հեծած իր քուրքին Ջալալին, ձեռքին թուր կեզակին, Դավիթը միշտ պատրաստ է պաշտպանել հայրենիքը։ Այն հայ բազգի ուժի և առնականության խորհրդանիշն է։ Հանճարեղ քանդակագործ Եվան Քոչարին հաջողվել է ստեղծել բոլոր ժամանակների ամենագեղեցիկ ստեղծագործություններից մեկը։ Ի դեպ, Սասոսի Դավիթի անունն է կրում նաև Երևանի երկաթգծի կայարանը։ We'll be right back.
Հաղթանակ զբոսայգու հարևանությամբ երկինք խոյացող այս հուշարձանն է։ Ինձ համար այն խորհրդանշում է հայոց պետականության գոյությունը Արատայի թագավորությունից մինչև մեր օրեր։ Նրա ոտքերի տակ փռվում է հայտնի Կասկադն իր հետաքրքիր թանգարաններով և արձանիկներով։ Հրազդան գետի ձախախի, վերեխոյանում հայ առաքելական եկեղեցու, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կառուցվել է 19-րդ դարում։ Եկեղեցու դիմաց Հրազդան գետի աճափի գտնվում է Արարատ կոնյակի գործարանը, որի արտադրանքը մեծ հարգանք է վայելում։ Գեցած եմ Հրաստանի մեծ կամուրջի վրա։ Այս կամուրջը Երևանի Արաբկիր և Աչապնյակ վարշական շրջանները կգաբե իրար։ Այստեղ կգտնվի Հրաստանի ծորը իր բեհությունով և հմայքով։ Իմ թիգունքին Թումո Երևան Սենթերն է, որտեղ ուսանիմ բազմաթիվ բզբիկներ և բադանիներ, որոնք պիտի գերդեն Հայաստանի IT-ի և այլ համագարկիչներու ոլորտի աբականը։ Գիշեր, այսպես խոնարհված գծագրերի առաջ հայ մեծանուն ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը կազմեց վարդագույն Երևանի հատակագիծը, արևային մի քաղաք, որի ամեն մի պատուհան ու կամարակ պիտի նայեր Արարատին։ Թամանյանը վերականգնեց հայկական ճարտարապետության ավանդույթներն ու քարե քանդակներով կամրջեց տարերը։ Երևանը մեր սերն է, մեր քարե երկն ու մեղեդին։ Տիգրան Մեծ և Խանջյան փողոցների հատման վայրում, Օղակաձև այգու այս գեղեցիկ բարձունքում կանգնած է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Այն Հայաստանի ամենամեծ եկեղեցիներից մեկն է և կառուցվել է 2001 թվականի Հայաստանում քրիստոնեությունը ընդունելու 1700-ամյակի կապակցությամբ։ Եկեղեցու բացմանը ներկա է եղել Հռոմի Հովանես Պողոս Պապը։ Վարդագույն Երևանի քաղաքապետարանի շենքն է, որը գործարկվել է 2004 թվականից։ Այն կառուցված է Երևանյան ճարտարապետական ավանդույթներով։ Հիմքում հայտնի ճարտարապետ Ջիմ Թորոսյանի նախագիծն է։ Քաղաքապետարանի շենքում է գտնվում նաև Երևանի պատմության թանգարանը, իսկ խոյակների վրա փորագրված են Հայաստանի բոլոր մայրաքաղաքների անվանումները։ Ես Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի դիմաց եմ։ Այն ձեռագրերի պահպանման և ուսումնասիրման աշխարհի ամենահարուստ կենտրոններից մեկն է։ Այստեղ են պահպանվում շուրջ 23,000 ձեռագիր, 300,000 արխիվային փաստաթուղթ և այլ կարևոր մասունքներ։ Ամեն տարի Մատենադարանն ունենում է շուրջ 50,000 այցելու։
Երևանի Թամանյանական գլուխգործոցներից մեկը, օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի շենքը, այն իրապես ճարտարապետական հիասքանչ կոթող է։ Այստեղ տեղի են ունեցել փայլուն մշակութային իրադարձություններ, այս շենքում են ելույթ ունեցել հայ եւ օտար բազմաթիվ հայտնի արվեստագետներ։ Հայկական մշակույթը իրապես հարուստ է եւ հպարտություն ներշնչող, մնում է այն ճանաչել ու գնահատել։ Բաղրամյանի 26 հասցեին մեջքը գտնվի Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրը, իսկ իջմը անթինգը գտնվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքը։ Այս երկու շենքերու հեղինակը ճարտարապետ Մարկ Գրիգորյանն է։ Վազգեն Սարգսյան փողոցի վրա է գտնվում Հայաստանի Հանրապետության կառավարության մասնաշենքերից մեկը։ Այստեղ են գտնվում արտաքին գործերի, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունները, ինչպես նաեւ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը։ Հանրապետության հրապարակի հարևանությամբ է գտնվում Հայաստանի առաջին հանրապետությունը խորհրդանշող այս գեղեցիկ շենքը։ 1918-1920 թվականներին այստեղ գործել է Հայաստանի կառավարությունը։ Այս պատշգամբից 1918 թվականի մայիսի 28-ին հայտարարվել է ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի հռչակագիրը։ Նախկինում այս հրապարակ կոչվում էր Թատերական հրապարակ։ Այդ օրերից ի վեր այն խորհրդանշում է հայ ժողովրդի պայքարն անուն ազատության ու անկախության։ Այսօր այն կոչվում է Ազատության հրապարակ։ Այս փողոցում գտնվում է նաև Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը, որի առաջին հարկում դրամագիտության թանգարանն է։ Ես կանգնած եմ Հայաստանի Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի արձանի մոտ։ Ազգային պետական գործիչ, ում կամքն ու վճռականությունը եւ նվիրումը հայրենիքի հանդեպ մեծ պարգևեց նոր արշալույս։ Լինենք Արամի նման, լինենք մեր երկրի արժանի զավակները։